Հիմա ինքները ձերան նոսա Վարդան, Վարդան, հիմա ինչ նպատակով եք եկել, ես իրանք չերտ եմ ներկայացնում, հիմա ինչ կարող ասել, ինչի համար եք այսօր եկել այստեղ։ Միջ բարձր, հա, եթե կարելի։ Հիմա մենք սրանով ինչ հարց ենք ուզելու։ Սրանով ես խնդիր չեմ տեսնում։ Խնդրի ձև կա, որ մեր իշխանությունները գիտեն տրամադրել ձևը։ Ոչ թե այսօր ես կան ժողովրդին հավաքեն ստեղ նրցնամին խաղաղ լուսման ձևը չի ունենում։ Հիմա ներկայիս իշխանություններին դուք քննադատում եք, թե ի՞նչ քննադատել։ Արժանի են կան իշխանությունները կառավարությունը։ Ես իշխանությունը ենթակայ ժողովրդի պահանջ եմ։ Իշխանության ի՞նչ քննադատել։ Հանունի իշխանության մի մասն էլ ժողովուրդը մենք ընտրել ենք։ Մենք էլ պետք է իրան ուղղությունը, մենք էլ պետք է իրան մեր կանոնիկ։ Հիմա որ պատերազմն էլ դուք ձենք վերցնելու են գնաք։ Ես իմ ազգությունով պապականից, ամենք 5 տարի, 10 տարի ունեն վերսված, հիմա էլ էլ ինչ կապոնի, տարի, առողջական խնդիր, եթե խնդիր կա լուծելու, իհարկ է, մենք պետ է լուծենք, բայց խելացի ձևանք, ոչ թե երտեսարկը, սա մեր ամոթա, սա միջազգային ազգյաներից, սա աշխարը նարեմա մեր հայի անունը, պատիվը ցածրացրել ենք, սենս են վերականգնում։ Մենք առանց զենք էլ կարող չանցալ։ Ապրես շնորհակալություն։